Առիթ է առաջանում Հռոմի հետ հարաբերությունները հորիզոնական հարթության վրա հաստատելու։ Բանն այն է, որ Հռոմում գահի համար պայքար էր ընթանում երկու բավական հավակնոտ թեկնածուների միջև՝ Սեպտիմիոս Սևերոսի և Նիգերի միջև։ Լեսենիոս Նիգերը Հռոմի արևելյան զորքերի հրամանատարն էր և սահմանակից էր նրա ստորաբաժանումների դասավորությունը փաստորեն Հայաստանի տարածքին և առաջնային վտանգ կարող էր լինել, որ Նիգերը կարող է Հայաստանի վրա հարձակվի և ներքաղաքական պայքարում Նիգերը պահանջում է հայոց թագավորից, որ նա անցնի իր կողմը և Սեպտիմիոս Սևերոսի դեմ գործի, բայց ի պատիվ հայոց թագավորի նա ճիշտ է գնահատում այդ ժամանակ գոյություն ունեցող ուժերի դասավորությունը և մերժում է Նիգերի առաջարկը և հետագայում Սեպտիմիոս Սևերոսը հասնում է հաջողության և երբ սկզբնական շրջանում նա նպատակադրված էր Վաղարշի դեմ գործողություններ իրականացնել և մեծ հայքում հաստատել հռոմեական ավելի մեծ ներկայություն, Վաղարշը նրան բավական հստակ ուղերձներով պատվիրակություն է ուղարկում և տեղի են ունենում բանակցություններ, Վաղարշը հավաստիացնում է, որ հնարավոր է երկու պետությունների միջև ձևավորել ռազմավարական գործընկերություն և շատ հետաքրքիր է իր ժամանակաշրջանի համար կոլեկտիվ անվտանգության յուրահատուկ մի համակարգ։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։